Հրավիրում եմ ձեզ ձեր աստվածաշնչները բանալ Ելից գրքի 20-րդ գլուխին, Ելից 20, եւ պիտի կարդամ դարձյալ մի շատ կարճ համար, 15-րդ համարն է, Ելից 20, 15. Ահա այսպես են կարդում տիրոջ խոսքը. Գողություն մի անել, հաճապ, գողություն մի անել, աղոթենք. Փառքեզ մեր Տերը, շնորհակալ ենք խոսքիդ համար, թեպետ կարճ, կտրուկ, բայց ով Տեր հանձնվում ենք քո Սուրբ Հոգուդ առաջնորդության, որ դու բանաս խոսքի ծալքը մեր աչքերին, մեր հոգիներին և մեր սրտին, և փառավորվես մեզ մեր նկարագիրը կերտելով նմանցնելու քո զավկին Տեր Հիսուս Քրիստոսին։ Օրհնյալ ես դու հիմա և հավիտյան։ Ամեն։ Բոլորն էլ իմանում են, թե գողությունը սխալ է։ Նույնիսկ նրանք, որ Աստծուն չեն ճանաչում, չեն հավատում, անաստված են, երբեք ու բոլորովին տեղյակ չեն Աստծո խոսքից, Աստվածաշունչ չեն կարդում, սովորություն չունեն եկեղեցի գնալ, բոլորն էլ մեզ հետ համաձայն են, թե գողություն անելը սխալ է։ Տիրոջ շնորհքով հենված Աստծո խոսքին, այսօր տասնապանյայի հերթական սերտաշարքին այս բաժնում պիտի խոսենք և կենտրոնացնենք մեր ուշադրությունը 8-րդ պատվիրանի վրա, որ քիչ առաջ կարդացինք, ասելով թե գողություն մի անել։ Երեք հարցումներ պիտի տանք և երեք պատասխաններով պիտի սերտենք այս նյութը։ Առաջին հարցումը, որ պիտի հարցնենք և պատասխանենք, այս է. Ինչու է գողանալը սխալ։ Երկրորդ, հարց պիտի տանք ու պատասխանենք, թե ինչպիսի արարքներ են, որպես գողություն համարվում։ Եվ ապա երրորդ ու վերջին պիտի հարց տանք ու պատասխանենք, ինչպես կարելի է ազատվել և ապահով մնալ գողությունից։ Բայց նախքան առաջին հարցումը հարցնենք և պատասխանենք, պետք է նախև առաջ սահմանենք, define անենք, թե ինչ է կամ որն է գողանալու բուն բարի իմաստը և նշանակությունը։ Ուրեմն, գողանալ նշանակում է սեփականացնել մի բան, որ քեզ չի պատկանում. To take ownership of something that doesn't belong to you. That's theft, stealing. Եբրայերեն բառը, որ գործածվել այս համարի մեջ, գանաբ, արեբերենով ջեննաբ, նշանակում է տարածի իմաստով մի բան ծածկաբար հեռացնել, կամ մի բան գաղտնաբար դուրս հանել, կամ մի բան կողմից թաքուն վերառնել. To slide something stealthily. Մի խոսքով գողանալ նշանակում է ապօրինությամբ ուրիշի սեփականությունը տիրանալ։ 8-րդ պատվիրանի հրահանգը շատ պարզ է և շատ հասկանալի է թվում շատերին, սակայն շատեր չեն անդրադառնում դրա լրիվ և ամբողջական իմաստին։ Մյուս պատվիրանների նման, այս պատվիրանն էլ ունի իր ամբողջական մեկնաբանությունը, որով գողանալը կամ գողություն անելը ընդգրկում է տարբեր և զանազան արարքներ, որոնք իրենց տարբերություններով միատեղ բոլորն էլ համարվում են որպես գողություն։ Լինեն դրանք բնակարանների և դրամատանների գողությունները, կամ գրպանների և դրամապանակների գողությունները, կամ թե ավելի բարդ և զարգացած միջոցներով կատարված ավազակությունները և խարտախությունները, ինչպես հաշվապահական, կշռաչափական կեղծիքները, բոլոր տեսակի դրամական, ժամանակի, մատուցած աշխատանքի, ֆինանսավորման և առևտրական աշխարհում տեսակ-տեսակ տեղի ունեցած խարտախությունները, սրանք բոլորն էլ գողության տարբեր տեսականիներն են։
Նույն գողության եւ գողանալու տարբեր ձևերն են եւ այսպիսի անողներն էլ անկախ նրանց արտաքին երևույթից բոլորն էլ գողեր են։ Ջոն Քալվինը այս ուղությամբ այսպես է ասել. Ոչ թե միայն նրանք գող են, որոնք ծածկաբար մարդկանց ունեցվածքն են գողանում, այլ նաև նրանք են գողեր, որոնք շահում են ուրիշի կորստից, they gain from somebody else's loss, և անորեն արարքներով հարստություն կուտակում ու իրենք նվիրված են առավել իրենց անձնական շահերին, քան թե անաչառության equity։ Ուստի տեսնում ենք, թե գողությունը մոտիկից կապված է սեփականության իրավունքի հետ, the right of property ownership։ Եթե սեփականությունը իմաստ չունենա, եթե սեփականություն գոյություն չունենա, գողություն իմաստ չունի։ Ուրեմն, որովհետև սեփականության իրավունք կա, այն ժամանակ գողությունը իմաստալի է։ Հիմա այս հասկացողությամբ պետք է հարց տանք ու պատասխանենք, թե ինչու է գողությունը սխալ։ Ինչու է Աստված այս 8-րդ պատվիրանում արգելում մարդուս գողություն անելուց։ Մի քանի պատճառներով։ Գողությունը սխալ է եւ Աստված գողություն արգելում է, որովհետև նախ եւ առաջ գողություն անելը ունեցվածքի սեփականության աստվածատուր օրենքը եւ իրավունքը խախտում է, it breaks the law of ownership, god given law of ownership։ Եթե հիշեք ծննդոց 2:15-ից մինչեւ 17-ը համարների մեջ, Աստված արգելում է Ադամին եւ Եվային մի յուրահատուկ ծառից ուտելը։ Այդ արգելված ծառն ու պտուղը չէր պատկանում Ադամին եւ Եվային։ Նրանք այդ ծառի հասույթից օգտվելու եւ այդ պտուղը սեփականացնելու իրավունքը եւ իրավասությունը չունեին։ Ու երբ նրանք չարից խապված խախտեցին այդ արգիլակը, այդ օրենքը, նրանք Աստծո դեմ հանցավոր եւ մեղավոր ստվեցին։ Այս զգզբունքը նաեւ շատ հստակ է նոր կտակարանում։ Հիշում եք Գործ Կառաքելոցի մեջ 5-րդ գլխում 3-4 համարների մեջ մի մարդ Անանիա անունով մի ագարակ էր ծախել։ Եվ իբրև թե այդ ագարակի բոլոր գինը պիտի բերեր եւ բոլորի աչքի առջեւ Աստծուն պիտի նվիրեր։ Բայց իրականության մեջ Անանյան այդ ագարակի գնից մի քիչ պահել էր իր գրպանում։ Եվ միայն ցուցադրում էր մնացյալ գնով, թե ահա այս է բոլորը։ Եվ իր ունեցածն էր։ Իսկ Պետրոս Արաքյալ, Սուրբ Հոգուց այս իմանալով, տեսեք ինչ ասաց Անանյային. Ինչու համար Սատանան քո սիրտը լցրեց, որ դու սուտ խոսես Սուրբ Հոգուն եւ ագարակի գնիցը հայերենով գրված է թագցնես։ Տարածի թարգմանություն է, բայց իրականության մեջ գողանաս։ Հետո հարց է տալիս եւ բուն կետը, որ ուզում եմ շեշտեմ այս նախադասության մեջ է։ Չէ՞ որ այդ ագարակը, քանի որ դեռ կար, քոնն էր, քո սեփականությունը էր, եւ ծախվածն էլ քո իշխանության տակ էր։ Սա ի՞նչ է, որ դրիր քո սրտիդ մեջ։ Այսինքն, այս ագարակը քո սեփականությունը էր, դրա տրված գինն էլ բոլորը քոնը էր։ Դու իրավունքի տեր էիր, այդ քեզ էր պատկանում, ինչու խարդախություն արեցիր։ Ուստի տեսնում ենք, սեփականություն ունենալու իրավասությունը մարդուս աստվածատուր տրված իշխանություն է։ Ու երբ մի մարդ խախտում է, violate անում, իրենից դուրս մի ուրիշի սեփականություն ունենալու իրավունքը,
եւ ապօրինի կերպով ու գաղտնաբար թաքուն նրա սեփականությունը իրն է դարձնում, դա սեփվում է որպես գողություն։ Ուրեմն գողությունը մեղք է, որովհետև դա խախտում է աստվածատուր սեփականություն ունենալու իրավասությունը։ Նաև գողությունը սխալ եւ մեղք է, որովհետև գողությունը անվճար ստացված ձեռք բերելու ցանկություն է։ Ուրիշ խոսքով, դա գողություն է համարվում, երբ մի բան ենք ստանում առանց դրա պատշաճ և օրինավոր գնավճարին։ Մի պահ կանգ պիտի առնենք այստեղ, ուզում եմ մի հայերեն դասավանդություն անել մի քանի կարճ նախադասություններով։ Այստեղ ուզում եմ հայերեն երկու բարերի գործածման մեջ տարբերակը նշել։ Նկատի առնելու ենք, մենք որպես հայախոս, թե մեծ տարբերություն կա ծրի և անվճար ածականների մեջ։ Մեծ տարբերություն կա։ Եվ հաճախ շատ ազգակիցներ այս երկու բարերը փոխարինաբար են գործածում։ Երբ ուզում են ասեն մի բան ծրի է, ասում են անվճար է։ Չէ, մեծ տարբերություն կա անվճարի և ծրի մեջտեղ։ Բացատրեմ։ Անվճար նշանակում է, թե այդ ինչ բանին սեփականատեր դառնալու համար վճարումի կարիք չկա։ Ու դու այդ բանին կարող ես տիրանալ, տեր դառնալ առանց դրա պատշաճ վճարը վճարելով։ Անվճարը բացասական է։ Սակայն իրականության մեջ օրինավոր անվճար բան գոյություն չունի տիեզերքում, որովհետև բոլոր ստեղծագործության մեջ ամեն բան ունի իր օրինավոր սեփականատերը։ Աշխարհում, տիեզերքում անտեր բան չկա, որ դու գնաս անվճար տիրանաս։ Որովե բան սեփականացնելու համար հարկ եղած վճարանք կարիք կա։ Սակայն կարելի է մի բան ծրիաբար հրամցվի։ Ու դա չի նշանակում, որ այդ բանը անվճար է։ Այլ դա նշանակում է, թե այդ բանի սեփականատերը թեպետ ինքը վճարել է այդ բանը սեփականացնելու համար, սակայն նա հիմա հատկացնում է ուրիշին որպես մի նվեր, մի շնոր, մի ծրիաբար տվյալ։ Ու դրա դեմ նա վճարում չի պահանջում։ Ուստի սրանից հետո զգուշանանք անվճար բառի օգտագործումից, որովհետև անվճարը բացասական իմաստ ունի, այլ առավել գործածենք ծրի ածականը, որովհետև դա դրական իմաստ ունի։ Իսկ գողության պարագային, գողությունը մարդուս համոզում է, թե նա կարող է անվճարաբար առավելությունների և սեփականությունների տիրանալ։ Stealing encourages us to the spirit of something for nothing. Something for nothing. Աստված, երբ Ադամին ու Եվային դրավ Եդեմի պարտեզում, նա նրանց չասաց, դե բալիկներս, հիմա գնացեք դուրս, ձեր ուզածի չափ վազվզեք, խաղացեք, հանգստացեք, քնեք, վերկացեք, հենց էլ որ քաղցածանաք, գնացեք ինչ պտուղ, որ ձեր սիրտն է քաշում ու որին ձեր ձեռքն է հասնում, առեք, կերեք, կշտացեք։ Այդպես բան չեն կարդում Աստվածաշնչի մեջ։ Երբեք, ընդակառակը, Աստված նրանց պարտեզում դնելուց հետո ծննդոց 1:28-ի մեջ այսպես օրհնեց և հրամայեց. Աճեցեք ու բազմացեք և լցրեք երկիրը, հետո ինչ, հետո տիրեցեք և իշխեցեք ծովի ձկներին, երկնքի թռչունների վրա և երկրի վրա, հետո ծննդոց 2:15-ի մեջ առավել կարդում ենք. Աստված առավ մարդը և դրավ Եդեմի պարտեզումը, որ նա դրան մշակե և պահե։ Ձրի բան, անվճար բան չկա։ Ադամ և Եվան չէին կանչվել անվճարակերության։
այլ ընդհակառակը նրանք հրամայվել էին տիրելու, իշխելու, մշակելու և պահելու աշխատանքներին։ Այդ էր վճարումը։ Նրանք իրենց տրամադրության և իրենց սեփականության տակ տրված կալվածքների ունեցվածքի բարիքն ու առավելությունը վայելելու համար պետք էր աշխատեին, պետք էր գործ անեին, պետք էր ճիգ ու ջանք թափեին և նրանց համար, երբ ուզում էին ուտել, պետք էր տիրեին, իշխեին, մշակեին և պահեին։ Այսպես պետք է վճարեին վճարումը։ Անվճար ոչ մի հասույթ չկար ու չկա։ Այս օրերիս, որովհետև մարդիկ խախտում են սեփականության աստվածատուր իրավասությունը, այդ խախտման հետևանքով նաև սխալ չեն համարում անվճար սեփականության տեր դառնալը։ Այս հիման վրա է, որ քրիստոնեական հավատամքի հետևողներ և հավատամքը դատապարտում է բախտախաղի մասնակցությունը։ Որովհետև բախտախաղում, բախտախաղը առնում է ուրիշ բոլոր մասնակցողների սեփականությունը և այն հասույթը մեկ շահողի անվճարաբար սեփականությունն է դարձնում, բախտի բերմամբ, առանց աշխատանքի, առանց վաստակումի, նա սեփականության տեր է դառնում։ Սա բարի բուն իմաստով գողություն է։ Ու նրանք, որոնք անվաստակաբար մի բան շահելու հույսով բախտախաղի են մասնակցում, Աստծո աչքին գողություն են անում։ Որովհետև այս անելով խախտում են սեփականություն ունենալու հարկավոր վաստակումի և վճարման աստվածակարգ օրենքը։ Մի ուրիշ պատճառ էլ, որ այս պատվիրանը արգելում է գողություն անելուց այն է, որովհետև գողություն անելը վայրագության է առաջնորդում. It encourages violence. Քանի որ գողություն անելու համար պետք է խախտվի օրինավոր սեփականության օրենքը և իրավասությունը, ուստի գողությունը միշտ կատարվում է ծածկաբար։ Նայեցեք, գողերը մեզ չեն հեռաձայնում, ասում են տես, եղբայր, այսօր մենք պիտի գանք քո տունը պիտի ծակենք, տունն եք։ Գողերը թակուն և գաղտնաբար են գողանում։ Իսկ երբ որ սեփականատերը անդրադառնում է, որ ինչ է կատարվել, անդրադառնում է, որ անիրավությամբ գողության ենթակա է դարձել, նա իր առաջին ընտարարքով սաստիկ բարկանում է, զայրանում է և հաճախ այս զայրույթը վրեժխնդրության է փոխվում և այս վրեժխնդրությունն էլ տարբեր վայրագություններով է հայտնաբերվում։ Հին Կրկնակարանում ծննդոց 14-րդ գլխի մեջ կարդում ենք, թե ինչպես Սոդոմի, Գոմորի և այլ թագավորներ իրենց բոլոր գնդերով հարձակվում են Աբրամի և նրա եղբոր որդի Ղովտի վրա, նրանց ունեցածը թալանում են, կողոպտում են և քշում են դեպի իրենց երկիրը։ Մի օքի գալիս է, Աբրամին լուր է տալիս, և Աբրամը այս լսելով իր հերթին հավաքում է իր մարդիկը և հարձակվում է ու կարդում ենք, որ հաղթում է այն թագավորներին և իր ու Ղովտի ստացվածքը ետը առնում և ետ տուն է վերադարձնում։ Այս մի քանի համարներով հարցը փակվում է, բայց իրականության մեջ այս միջոցին նշանակում է, որ շատ արյուն թափվեց, մեծ կռիվ եղավ, պատերազմ տեղի ունեցավ, վայրակություններ կատարվեցին, որովհետև գողություն ու կողոպուտ էր կատարվել։ Նոր Կրկնակարանի մեջ այս զգզբունքը շատ հստակ է, երբ Հակոբոս Առաքյալը շատ պարզ և հստակ կերպով բացատրում է, թե պատերազմները, կռիվները, վայրակությունները մի բան որպես անվճար սեփականություն ունենալու չար ցանկությունից է հարաճանում։ Հակոբոս 4:1 կարդում ենք. Որտեղից են պատերազմներ և կռիվներ ձեր միջումը։ Չէ՞ որ այստեղից է, որտեղից, այսինքն ցանկություններից է, որ պատերազմում են ձեր անդամներում,
ցանկանում եք եւ չունեք։ Սպանում եք, նախանձում եք եւ չեք կարողանում հասնել, պատերազմում ու կռվում եք, բայց չունեք։ Ուստի տեսնում ենք, թե գողությունը մեղք է, որովհետեւ դա վրեժխնդրության եւ ապա վայրակության է առաջնորդում։ Սա բերում է մեզ նկատի առնել մեր երկրորդ հարցումը, թե ինչպիսի արարքներ են գողություն համարվում։ Ինչպես քիչ առաջ նշեցի, գողության արարքները զանազան են, տեսակ-տեսակ են։ Անշուշտ, երբ ասում ենք գողություն, շատ հավանաբար շատերի մտքից անց է կենում այն գողությունները, որոնց ընթացքին գողեր ծածկապար պատ են ծակում, կողպեքներ են կոտրում, ինքնաշարժներ են գողանում, ուրիշների ունեցվածքին են տիրանում, գրպան են դատարկում, դրամարկղ են կողոպտում, ճամփորդներին են թալանում եւ այլն։ Սրանք երևելի գողություններն են, հայտնապես կատարված գողություններն են, որ մարդկության մեծ մասը, եթե ոչ բոլորը, այսպիսի արարքներին անմիջապես դատապարտում է եւ նրանց որպես հանցանք եւ մեղք է համարում։ Բայց սրանց կողքին կան նաև շատ ուրիշ տեսակի գողություններ, որոնց մասին շատ հազվագյուտ ենք լսում, հազվագյուտ ենք ահազանգվում եւ հազվագյուտ էլ հանդիմանվում։ Գերմանացի աստվածաբան եւ վերակազմության հիմնադիր Մարտին Լութեր իր օրվա այսպիսի անհայտ, աննկատելի գողերի նկատմամբ ասել է. Այսպիսիներ շատ տարբեր են ամենօրյա կողպեք կոտրող եւ դրամարկղ բացող գողերից։ Սրանք գրասենյակների մեջ մեծ աթոռների վրա են նստում, հարգարժան եւ մեծապատիվ տերեր են անվանվում, բարի քաղաքացիներ են նկատվում, սակայն այն բոլոր մեծապատիվ օրինականության ցուցադրության հետ միատեղ սրանք գողանում են ու կողոպտում են։ Այս օրերիս էլ պարագան նույնն է եւ շատ բան չի փոխվել։ Այսօրվա բիզնես կամ առևտրականության մեջ գործածված սովորությունների աչկարու մասը թեպետ միգուցե ապօրինի չլինի, սակայն անբարո եւ անիրավ են։ Հատկապես նկատելի է ապրանքների ծանուցումների մեջ, ցուցադրված ռեկլամների մեջ, որ այնինչ որ առևտրականներ միգուցե համարում են որպես լավ salesmanship, լավ ծախելու միջոց, դրանցից մեծ մասը թաքուն, ծածուկ եւ գաղտնի կերպով ուրիշի ստացվածքին տիրանալու վոլոր-մոլոր շվարեցնող կերպեր են, եւ այդ հիման վրա էլ դրանք գողություններ են։ Մի քանի օրինակներ տամ։ Օրինակի համար, երբ մի ժամանակի միջոցին մի որոշ ապրանքի կարիքը շատանում է ու մարդիկ այդ ինչ բանին այդ ժամանակամիջոցին շատ կարիք են ունենում, դա գողություն պիտի համարվի, երբ կարիքի պահին այդ ապրանքի գինը խիստ չափազանցված սուղ գնով ծախվի։ Դրան ասում են price gouging, չափազանցված սուղ արժեքածախում։ Կամ դա գողություն է, երբ որ մի փոքր ապրանք դնում են մի մեծ տփի կամ տոպրակի մեջ, եւ այն տոպրակը օդով են լցնում, որպեսզի դրսից մեծ երևա։ Սակայն իրականության մեջ ապրանքը քիչ է մեջը։ Կամ դա գողություն է, երբ որ շուկա ես գնում եւ ուզում ես ելակ առնես, strawberries, առել եք դու կյանքի մեջ, վստահ եմ առել եք, ելակի տպիկը նայում ես, տեսնում ես, թե վրայի կարգը մեծ, կարմիր, խոշոր, համով, հասուն ելակների շերտը շարված է, ու գնում ես ուրախ-ուրախ դրամապանակիտը դրամը հանում
տալիս, առնում տուն բերում։ Առաջի շերտը որ ուտում ես, տեսնում ես որ տակի շերտը որտնոտած, դեղին, մանր, փթած, հին, անհամ ելակներ են։ Սա գողություն է։ Կամ երբ գնում ես մի բան գնելու, եւ ծախողը քեզ այդ մի բան ծախելու ընթացքին, նաեւ առաջարկում է 4 ուրիշ բաներ։ Ու քեզ լեզու բերան թափելով ամեն ջանք է անում ու համոզում է, թե դու ինչու կարիք ունես հենց հիմա սեյլի ժամանակ այս 4-ն էլ գնես։ Եթե 5-ը միասին գնես, 20% զեղչ կստանաս։ Մինչ այդ 4-ի գինը 3 անգամ ավելի է։ Եվ անպայման դու գնում ես, որովհետև երես մնա ես մնում, չես իմանում ինչպես է տակից դուրս գաս, ասում ես դե լավ տամսա ձերից ազատվեմ։ Ու առնում ես, բերում ես տուն, հետո անդադարում ես, որ իրապես այդ 4-ի կարիքը չունեիր, ուրեմն այդ ծախողի արարքը միգուցե գնահատվի որպես ամենաշատ ծախող ամսվա մեջ, բայց աչքի Աստծո աչքի առաջին տակ գողություն է։ Կամ երբ գնում ես մեխանիստի մոտ, ինքնաշարժը վստահում ես նրան, որ նա ամենալավ որակի կտորներ գործածելով նորոգի քո ինքնաշարժդ, իսկ նա քեզանից գաղտնի պահելով ապսպրում է ամենահասարակ կտորը, ամենաարժանը, շուկայի ամենագեշ որակը, եւ քեզ իմաց չտալով որակի ամենալավ կտորի արժեքով է ծախում, ու ամենալավ որակի եւ ամենաարժան որակի տարբերությունը դնում է իր գրպանը։ Սա գողություն է։ Նաև գողություն է, երբ աշակերտներ դպրոցի մեջ քննության պահին, լսում եք աշակերտներ, լավ, սա ինչ եմ ասում, if you go to school you have to listen to this one, put down your iPhone, listen to me, քննության ժամանակ քո ձեռերի վրա գրում ես, մատներիդ վրա գրում ես, արտևանուտներիդ վրա գրում ես, չեմ ասում որտեղ ես գրում, ամենտեղ գրում ես պատասխանները, քեզ տեքստ են անում։
չունեն, որ գող են։ Տեսեք ինչ է սովորեցնում Աստծո խոսքը, այսպիսի ամենօրյա և բնականոնի փոխված գողությունների դեմ։ Դարձեք ձեր Սուրբ Գիրքները Եփեսացիս 4:28-ը։ Եփեսացիս 4:28-ը, կարդում ենք։ Նա, որ գողանում էր, Փառք Աստծո անցյալ կատարյալի համար, չի ասում նա, որ գողանում է, որտև մենք մի ժամանակ գող էինք, բայց հիմա այլևս գող չենք։ Նա, որ գողանում էր, թող էլ չգողանա, այլ մանավանդ աշխատի իր ձեռներովը, բարին գործելով, որ ինչ, որ ունենա տալու պետք ունեցողին։ Իսկ Տիտոս 2:9 և 10 համարների մեջ, Տիտոս 2:9 և 10, Աստվածաշունչը բոլոր նրանք, որոնք միտեղ բաս ունեն, միտեղ ծառայում են, միտեղ աշխատում են, ասում են, ծառաներ, իրենց տերերին հնազանդ լինեն, ամեն բաների մեջ հաճո լինեն, ոչ թե հակառակ խոսողներ, եթե բաս ունես, չլինի, որ բասիդ հակառակ խոսես, Աստծո խոսքը արգելում է քեզ։ Չես սիրում, թող գործդ ուրիշ գործարա։ Եվ ասում է, բան չթաքցնեն, այսինքն թող չգողանան իրենց տերերից, այլ կատարյալ հավատարմություն ցույց տան, ինչու, որ մեր փրկիչ Աստծո վարդապետությունը զարդարեն ամեն բաների մեջ, որպեսզի այն բաները, որ մենք սովորում ենք որպես վարդապետություն և ուսուցմունք, կարողանանք նրանց արտադրելով մեր կյանքի մեջ, զարդարենք մեր փրկիչ Աստծո ուսուցմունքը մեր արարքով։ Այսպիսի նշված բոլոր գողությունների տեսականներից ամենագեշը, ամենացավալին, ամենախոր վիրավորողը ոչ թե մարդկանց դեմ կատարած գողություն և կողոպուտն է, այլ ամենավիրավորողը Աստծո հանդեպ կատարած գողությունը և կողոպուտն է։ Մարդիկ ու նամանավանդ հավատացյալներ Աստծո դեմ գողություն և կողոպուտ են անում։ Եվ հաճախ նրանք տեղյակ չեն, թե իրապես նրանք գողանում են ամենատես, ամենագետ, ամենուրեք, գերիշխան, արտար, սուրբ և սրբապահանջ Աստծուց։ Բայց ինչպես կարելի է այսպիսի Աստծուց ծածկաբար գաղտնի գողանալ, կողոպտել Աստծուն։ Միթե մարդը կարող է Աստծուն կողոպտել։ Այո, կարող է։ Ինչ է նշանակում Աստծուն կողոպտել։ Աստծուց գողանալը այն արարքը կամ այն դիտավորությունն է, որ չի տալիս Աստծուն այն ինչ, որ Աստված պահանջում է նրան տալ։ Ամենահայտնի և շատ անգամ սրա մասին խոսված Աստծո գողությունը, այդ նյութը, ուղղակի կապված է նյութական տալու մասին։ Անշուշտ թե մեր նյութական վաստակը ամբողջովին պատկանում է Աստծուն։ Եվ այդ գումարը, որ մենք նվիրում ենք, դա պատկանում է Տիրոջ, և մենք որպես տնորեններ, Աստծուց ստացած լինելով մեր բոլոր նյութական վաստակը, մենք պատվիրված ենք որպես տեսուչ, վերակացու, որ մենք տնորինենք, մշակենք, պահենք մի քանի բաներ, ինչ, նախ մեր անձը, մեր ընտանիքները, մեր եկեղեցին, մեր ազգը, մեր պետությունը և մեր երկրակունդը։ Սրանք բոլոր Աստծունն են, երկիրը Տիրոջն է, սակայն մենք պարտական և հաշվետու ենք սրանց ամենալավ կերպով գործածենք, նրանց չվատնենք, նրանք մեր բարեկեցկության համար տրված մեզ սեփականություններ են Աստծուց մեզ տրված։ Այս անելու համար Աստված կարգել է, որ հավատացյալներ իրենց շահած դրամից, նյութականից մաս և բաժին բերեն Աստծո տանը, որպեսզի Աստծո գործը երկրի վրա շարունակվի։ Հին Կտակարանի մեջ Աստված տասանորդի չափանիշը դրավ։ Սա մի ուղեցույց էր։
Եվ նոր ուղտի մեջ այս տարածի ուղեցույցը ավելի լավ, ավելի զարգացված, ավելի խորիմաստ, ավելի իմաստալի եւ ամբողջական իմաստով մեզ հրամցվեց, որով կարդում ենք, որ մենք տալու ենք հոժարակամությամբ, սրտի ուրախությամբ, սիրախառն արատաձեռնությամբ, ոչ թե մի դրամի հաշվական percentage-ով. Այս դրամը, որ մենք տալիս ենք, այս դրամը ուղակի պատկանում է Աստծուն, սա տիրոջ բաժինն է։ Եվ մենք դրա վրա ծախսելու եւ սեփականության իրավասություն չունենք։ Եթե մենք մեր ուզածի պես ու մեր համար սեփականացնենք այնինչ, որ պատկանում է տիրոջ, մենք Աստծուց գողացած ենք լինում դրան։ Նաեւ Աստծուց կարելի է գողանալ ոչ թե միայն դրամով նյութապես, այլ Աստծոս կարելի է գողանալ արտաքնապես մատուցված նրա փառքից, extrinsic glory։ Գիտեք, Աստված երկու կերպով է փառավորված։ Նախ փառավորված է ներքնապես, ներքնապուխ կատարյալ փառավորումով։ Աստծո ներքնին ներքնապուխ փառքը կատարյալ է, հավիտենից է, անսասան է, անփոփոխ է, ոչ ավելանում է, ոչ պակսում է։ Դրա մասին չենք խոսում։ Նա միշտ ներքնաբար հավիտենապես փառավորյալ էակ է։ Ուրիշ ազդակներ եւ էակներ նրա փառքին ոչ կարող են ավելացնել, ոչ նրանից կարող են պակսեցնել։ Դա նրա ներքնաբուխ փառավորումն է։ Իսկ սրա կողքին Աստված նաեւ ստանում է արտաքնապես մատուցված փառքը, որ իր ստեղծագործությունը, հրեշտակները եւ իր ժողովուրդը նրան փառաբանում են։ Սա մի տեսակ արտացոլում է իր ներքնապուխ փառքի ցոլումից մեր մեջ։
ասում սիրեն էր։ Գիտեք դերն իրան ինչ ասավ։ Անմիջապես դարձավ, վստահեցրեց այս գողին։ Ասաց, այսօր դու ինձ հետ դրախտում կլինես, հենց այսօր։ Կարելի է գողը դրախտ գնա Հիսուսի հետ։ Դուք ասեք ինձ, այո կարելի է, միմիայն Հիսուսով, միմիայն հավատքի շնորհիվ, միմիայն վերստին ծնված հոգուց, երբ նա խոստովանի, ապաշխարի, Հիսուսին հավատա, իր քավությունը, արտարությունը, ուղարարությունը հենի Հիսուսի կյանքի և մահվան վրա, նույնիսկ խաչի վրա կախված ժամում, վերջի շնչում, մահամերձ վիճակում էր որ լինի, պարզապես երբ հավատա կփրկվի։ Եվ Հիսուսի հետ դրախտ կգնա։ Դու վստահ ես, թե երբ որ մեռնես, չես պատժվել որպես գող, ավազակ, օրինախախտ, այլ Հիսուսի մեջ կանգնած, միմիայն Հիսուսին վստահած, միմիայն նրանով արդարացած, նրա ուղարարությունով ծածկված հավիտյան պիտի լինես Հիսուսի հետ հավետ դրախտում։ Իսկ հավատացյալ քույր և եղբայր, նույն վստահությամբ, երբ տեսնում ես, թե կան կյանքումդ մարզեր, որ չէիր կարծում, որ դրանք գողություն են, կողոպուտ են, ավազակության տարբեր ձևեր են, հիմա հասկացար, խոստովանիր հանցանքդ էլ մի կողանա։ Եկ Հիսուսին, ընկին նրա ոտներ, ասա, Տեր, մի անգամ ևս ոտերս լվա, ներիր իմ տգիտությանս, և ինձ է քո հետ նստելու, քո հետ ընտրելու հարմարացրու։ Ով Տեր, որքան հանդիմանիչ է քո խոսքդ, որքան սուր, երկսայրի սուրի նման, տեղ չի տալիս, ով Տեր, որ մենք խաղանք, այլ բացում է, մինչև ծուծը իջնում է Տեր, և մեր մեղքերը մեր աչքերի առաջ է բերում, խոստովանում ենք Տեր, որ շատ ժամանակներ մենք գող ենք, կարիք ունենք, ով Տեր, քո շարունակական բարեխոսությանդ, ոտնալվայությանդ։ Իսկ եթե կան մեր մեջ Տեր անձիկ, որոնք մինչ հիմա չէին գիտեր, որ իրենք առանց քեզ սեպվում են օրինախախտներ, և պիտի կանգնեն հաշվետու, իրենք վճարելու իրենց մեղքերի պատիժը, հավիտենական պատիժով, և այսօր լսեցին, թե գողերի միջև կախված մի անձ վեր առավ իրենց մեղքերի պատիժը, ով Սուրբ Հոգի Տեր, աղաչում եմ, որ նորից ծնես, խոսքի ճշմարտությունը գործածես, ով Տեր, և այդպիսիներին նոր կյանք տալով, ապաշխարության, հավատքի և վստահության դարձի գալու և քեզ վստահելու Տեր Հիսուս շնորհ կանես, ու փառավորվես քո խոսքիդ միջոցով։ Մեզ էլ ով Տեր շնորհ կարա, որ մեր փրկիչ Աստծո վարդապետությունը զարդարենք մեր Աստվածահաճո կյանքով, իբարս քեզ, ամեն։